Ես իմ բոլոր հարցերը ես տվել եմ խմբակցության նիստին։ Հիմա, քանի որ Ռուսաստանի դեսպանը հյուրեր եկել մեր խմբակցություն, չէի կարող մասնակցել։ Խմբակցությունից խոսեց Տանո Սիմոնյանը։ Եմ մեր դիպրոշում ներկայացրեց։ Միաձայն էր որոշումը խմբակցության։ Խմբակցությունը քվեարկության առումով խմբակցությունը ազատ է քվեարկել, այսինքն պատգամավորներ կան, որ անկեց սկզբունքային պահանջներ ունեն։ Այդ պահանջներից ելնելով պատգամավորներ կան այլ սկզբունքային պահանջներ։ Արման Բաբաջանյանի մասին խոսքով բացի իրենից, կային այլ պատգամավորներ, ովքեր խմբակցության դերսում հայտնել են, որ կողմ են լինելու, որովհետև Արման Բաբաջանյանի երկուս գայլեր այդպես են ընդհանրել։ Ու ո՞նց եք վերաբերվում նրա ելույթին։ Ես չեմ հասցրել նաև ելույթը ճիշտ ասած հանդիպման մեջ ունենալ։ Տեղեկացված եմ, որ պետք է ելույթ ունենար եւ այդ ելույթը կարող տարբերվել մեր ելույթներից։ Իսկ մեր ելույթներից նկատելու Տանո Սիմոնյանի ելույթի, չնայած Տանո Սիմոնյանի ելույթը հասցրել եմ նայել, Տանո Սիմոնյանը խոսել է Նոր Հայաստանի մասին, եթե չեմ սխալվում, պարոն Բաբաջանյանը մեր պատկերացրած Նոր Հայաստանը, դա այն Հայաստանն է, որտեղ օրենքները եւ սահմանադրությունը պահպանվում են, եւ մեր պատկերացումը սա է։ Արման Բաբաջանյան, ինչպես է ստացվում, որ ընդդիմադիր խմբակցությունը, որ գաղափարապես Ես դեռ գաղափարական տարբերություն քննել եմ։ Գաղափարապես դուք ինչպես եք ցնում, որ ձեր խմբակցության պատգամավորը ուժեղ ծառայել։ Ումեն ծառայել։ Արման Բաբաջանյանի։ Եփեն ծառայել։ Ելույթից հետո։ Չգիտեմ, չի չի։ Չի գիտեմ, դարձի նշանակում չկա, ասում եք։ Ես չեմ նայել, ծափարեն կարիչոր բան ասեմ, կարիչոր բան ասեմ, ծափարեն։ Ձեր համար իր Սպասի թող պատասխանել։ Ասեցի, կարող ինչ որ միտք ասեմ, որը իշխանելու։ Չի խմբակցություն, մոտիվատոր խմբակցություն, կարող չէ մեր բոլորը հակադիր կարծիքներ ունեցող պատգամավորը։ Իվերջո չնա։ Այո, կարող եմ լինել իրավիճակներ, երբ որ մարդիկ ունեն տարբեր կարծիք, իսկ մենք այդ տարբեր կարծիքը միշտ հարգել ենք եւ արում ենք։ Դու մտածում ես, որ բանա ֆրակցիաները դիկտատորական կառույցներ են եւ ասենք բանը ոչ դա որոշումը դա չէ։ Չէ, բարձրագույն Տարոս Սիմոնյանն ասում էր, որ իրենց համար գերական օրենքն է եւ ամեն ինչ պետք է լինի օրենքի սահմաններում։ Դա մարդիկ կան այդպես են կարծում, մարդիկ եկան որ կարծում են, որ համատեքստը ավելի կարա օրինակ։ Իսկ բացի ասենք դանից ենթադրել, որ ուրեմն գաղափարական տարածությունը այս կարծիքով բանը գույները դասում։ Կա բացի Արման Բաբաջանյանից այլ պատգամավոր եւս, որ ես ասացի, որ մենք ազատ ենք թողել իրականությունը գաղտնի է։ Դա նշանակում է, որ պատգամավորները ազատ են իրենց սկզբունքներից ելնելով կքվեարկեն։ Մեր հանդիպման ժամանակ պարոն Գրիգորյանի հետ մենք բազմաթիվ հարցեր ենք ելնելով, որից հետո ես բրիֆինգ եմ արել ԶԼՄ-ներին ասելի միջին։ Մեր երկու ունեցած խնդիրը, երկու խնդիր ենք մատնանշել։ Առաջինը նշանակման ընթացակարգը եւ երկրորդը իշխանության հետ հարաբերությունները։ Երկու խնդիրն է բարձրացրել ժողովուրդը։ Ոչ մի բան գաղտնի չեն կարել, չեն կանում եւ չեն կանելու։ Բաց թափանցիկ։ Ունենք սկզբունքային մոտեցում, այն մոտեցումը հրապարակային ասվել է, ի՞նչ խնդիր։ Պարոն Մարուկյան, խմբակցությունը քննարկում ունեցել եք վիարկությունից առաջ, ինչպես եք վիարկել։ Ընդհանրապես ո՞նց է ունեցել։ Ինչպես են արտահայտ։ Մենք քննարկում ենք ունենալ միասնական դիքորոշում, թե ազատ թողնել հաշվի առնելով դիքորոշումների տարբերությունները։ Այսինքն տարածայնությունները շատ են, որ այդպես որոշեցիք, թե միայն Բաբաջան պատգամավորների կարծիքները տարբերությունը շատ է, որ թողեցիք ազատ, թե միայն պարոն Բաբաջանյանը։ Պարոն Բաբաջանյանը մեր ֆրակցիայի անդամ է։ Միայն իր հանգամանքով են պայմանավորված։ Մյուսի կարծիքը հաշվի առնել, մյուսի իր կարծիքը, մյուսի կարծիքը բազմաթիվ կարծիք։ Ես նկատել եմ միայն իր կարծիքի տարբերությունն է պայմանավորված։ Չէ, ուրիշ մարդիկ են կան, որ տարբեր կարծիք են ունենում։ Բայց հիմա դուք ուզում եք մեր ֆրակցիայի նիստը բանը պատմեմ, ով ինչ ասես, դե ասեմ ազատ ենք թողել, դա նշանակում է, որ մարդիկ ազատ են, միասնական են։ Որտեւ նախորդ տեխնատուների ժամանակ ընդհանրակարգային սխալներ չեն եղել եւ նաեւ իշխանության հետ կապացան հարց չի բարձրացել եւ որոշում կայացնել ավելի հեշտ է։ Լուսինե ջան, որևէ տարաձայնություն, որևէ խնդիր խմբակցության ներսում չկա։ Եթե մի հատ քվեարկությամբ պետք է դա դիտարկենք, որ մի հատ քվեարկությամբ բանը ուժեք մեր խմբակցության վաղճանը, ես ձեզ լուսավորում եմ, որ նման բան չկա։ Չէ, կարող լինի։ Իսկ Բաբաջանյանի այն միտքը, որ սա բացառապես քաղաքական է։ Ելույթը չեմ նայած արդեն։ Ես գիտեմ, որ ինքը համատեքստի մասին պետքա խոսեր, որ այսօրվա համատեքստը արտադրում է նաև այլ մտածումներ։
Երբ եթե կնայեմ, ուժ նայրով չեմ ասենը, այո։